Yolchian Production-ը ներկայացնում է Yolchian Production Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության նախարարության Վանաձորի Մովսես Խորենացու անվան թիվ 17 ավագ դպրոց Պոակն ամառային երկար դասամիջոցից հետո իր գիրկն է բացել ընդունելու իր սիրելի աշակերտներին, որտեղ նրանք շարունակելու են ստանալ հայեցի կրթություն եւ դաստիարակություն։ Նոր ուսումնական տարվա առիթով բոլորին ցանկանում եմ կամքի ուժի դրսևորում գիտելիքների յուրացման ճանապարհին հայի ամրակուռ ոգի, նպատակների իրականացում, անձնուրաց նվիրվածություն մեր ազատ ու անկախ հայրենիքի ել ավելի հզորացման գործում։ Մենք հավատում ենք բոլորի եւ յուրաքանչյուրի բացառիկությանը, օժտվածությանն ու արժանինքներին։ Մաղթում եմ, որ տոնական այսօրը եւ դպրոցականների առաջին մուտքը լինի ձեռքբերումներով լի։ Յուրաքանչյուր սեպտեմբերի 1 նոր սպասումների հույսի օր է, բայց եւ նախորդ տարվա ձեռքբերումների գնահատման եւ ունեցածով ցնծալու օր է։ Ավագ դպրոցի տնօրեն Թամարա Սաղաթելյան։ Վանաձորի Մովսես Խորենացու անվան թիվ 17 ավագ դպրոցում աշխատում են իրենց գործի մեջ մտածած ուսուցիչներ, ովքեր ակտիվ մասնակցում են դասընթացների, մրցույթների, հրապարակում են հոդվածներ գիտամանկավարժական ամսագրերում։ Մանկավարժական կոլեկտիվը գլխավորում է տնօրեն Թամարա Սաղաթելյանը, ով ջանք ու եռանդ չի խնայում առողջ մթնոլորտ ապահովելու համար։ Միշտ խրախուսում է իր ուսուցիչներին ու շնորհալի աշակերտներին։ Մանկավարժական կոլեկտիվի 11 անդամներ ունեն առաջին աստիճանի տարակարգ Վանաձորի քաղաքապետի կողմից 2017 թվականին Շնորհակալագրով է պարգևատրել դպրոցի պատմության ուսուցիչ Սուրեն Թազարյանը, ռուսաց լեզվի եւ գրականության ուսուցիչներ Ջուլիետա Գրիգորյանը եւ Կլավդիա Կոստանյանը մասնակցել են տարվա լավագույն ուսուցիչ մրցույթին եւ պարգևատրվել շնորհակալագրերով։ Դպրոցի սաները ակտիվ մասնակցություն են ցուցաբերում առարկայական օլիմպիադաներին, ասմունքի փառատոներին, մրցույթներին, մրցաշարերին։ Առարկայական օլիմպիադաներում լավագույն արդյունք են ցուցաբերել Բալյան Անահիտը, Հովանեսյան Հայարփին եւ Աբելյան Սիրանուշը։ Դպրոցի սան Հերմին Հակոբյանը գերազանց մասնակցություն է ցուցաբերել Spelling Bee մրցույթում։ Կիմա Պողոսյանը մասնակցել է Հովիկ Աբրահամյանի հովանու ներքո կազմակերպված ասմունքի հանրապետական մանկապատանեկան 11-րդ մրցույթին եւ ճանաչվել լավագույնը Լոռու մարզում։ Դպրոցի շնորհալի սանը ընդգրկվել է կորյուն ռազմամարզական խաղերի մրցույթի մարզային կազմում եւ ստանձնել է հրամանատարի դերը։ 2016 թվականին մեծ միջազգային հանրագիտարանում հրապարակվեց տեղեկություն դպրոցի շնորհալի եւ տաղանդաշատ աշակերտներ Դավիթ Խաչատրյանի եւ Ամալիա Թովմասյանի մասին։ Հայ պոեզիայի եւ ասմունքի 25-րդ փառատոնին մասնակցել է Լիլիթ Փափախչյանը եւ պարգևատրվել լավագույն մասնակցության համար։ Ասմունքի աշնանային փառատոնում 2017 թվականին Սիրանուշ Աբելյանը պարգևատրվել է տպավորիչ ելույթի համար, իսկ հայոց պատմություն առարկայից, որ կազմակերպվել էր Երևանի պետական մանկավարժական համալսարանում, իր ցուցաբերած գիտելիքներով ընդգրկվել է առաջին տասնյակում։ Դպրոցի 10-ից 11-րդ դասարանների սովորողները ակտիվ մասնակցություն են ցուցաբերել ռուսական արջուկ, մեղու, կենգուրու մրցույթներում, իսկ լավագույնները Զորիկ Պապոյանը, Տաթևիկ Մկրտչյանը, Ժենյա Օխիկյանը, Գայանե Թումանյանը, Մարիետա Պապանյանը, Լիլիթ Փափախչյանը, Լուսինե Ասատրյանը, Ռուբիկ Օդաբաշյանը, Սիրանուշ Աբելյանը, Անահիտ Բալյանը, Հայարփի Հովանեսյանը, Մերի Ֆիդանյանը, Մերի Արաքելյանը, Սամվել Անդրեասյանը պարգևատրվել են հատուկ մրցանակներով։ Դպրոցում գործում է բանավեճի ակումբ, որի մասնակիցները բանավիճում են տարբեր թիմերի հետ, երբեմն ցուցաբերում լավագույն արդյունք։ Ակումբը ղեկավարում է հայոց պատմության ուսուցչուհի Արաքսիա Պետրոսյանը։ Դպրոցի առողջ բարեհոգեբանական մթնոլորտը խթան է հանդիսանում աշակերտների մեջ մարդասիրական որակների խոր արմատների զարգացմանը, որի արդյունքում դպրոցի սաները հոգատար վերաբերմունք են ցուցաբերում միմյանց նկատմամբ։ Նրանք մասնակցում են Բարին արա ամենամյա փառատոնին, ամեն անգամ հանդես գալիս յուրօրինակ նախաձեռնություններով, իսկ 2017 թվականին դպրոցը ստացել է պատվոգիր եւ խորհրդանշական նվեր Բարին արայից։ Իր գեղեցիկ մտահղացումներով հանդես է գալիս աշակերտական խորհուրդը, որի անդամները Արաքելյան Մերին, Ասատրյան Լուսինեն, Փափախչյան Լիլիթը, Օխիկյան Ժենյան, Պապանյան Մարիետան սիրով մասնակցում են ԴԿՄ-ների կազմակերպված մրցույթներին։ Պարբերաբար գրանցում հաղթանակներ, պարգևատրվում հատուկ մրցանակներով հայոց պետական խորհրդանշաններ հայ զինվորը։ Հանդիսանալով դպրոց կենտրոնների միության անդամ Վանաձորի թիվ 17 ավագ դպրոցը համագործակցում է կլաստեր դպրոցների ուսուցիչների եւ աշակերտների հետ։
Դպրոցը համագործակցում է բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ, ծնողներին ու աշակերտներին ծանոթացնում պրոֆեսորադասախոսական անձնակազմի հետ, ներկայացնում լաբորատոր հագեցվածությունը։ Դպրոցի աշակերտներն ակտիվ մասնակցում են արտադպրոցական միջոցառումների, զբաղվում են տարբեր մարզաձևերով, ուսումնական գործընթացը զուգորդում օգտակարի հետ, գրանցում մարզական հաջողություններ։ 2016 թվականին Թբիլիսիում կայացած բռնցքամարտի առաջնությունում դպրոցի աշակերտ Սարիբեկյան Տիգրյանը գրավել է առաջին տեղը, իսկ Աբովյան Գևորգը նույն թվականին մասնակցել է Արթուր Իրիցյանի հիշատակին նվիրված բռնցքամարտի առաջնությանը եւ գրավել առաջին տեղը։ 2017 թվականին մարզական հաջողություն է գրանցել նաև աշակերտ Արթուր Շախպազյանը, ով 3 անգամ առաջին տեղն էր զբաղեցրել բռնցքամարտի հանրապետական առաջնությունում, իսկ Եվրոպայի առաջնությունում գրավել է 2-րդ տեղը։ Բշամարտի 2017 թվականի առաջնությունում Աշոտ Բաղրամյանը գրավել է առաջին տեղը, գնդակի հրաձգության մրցումներում Տիգրան Գոգինյանը գրավել է 3-րդ տեղը։ Դպրոցի վոլեյբոլի եւ ֆուտբոլի թիմերը կազմակերպում են մրցաշարեր, իսկ հաղթողները մասնակցում են քաղաքային առաջնություններին։ Դպրոցի ֆուտբոլի թիմը 2017 թվականին Վանաձորում ճանաչվել է 3-րդը։ Աշակերտներն ու ուսուցիչները հաճախակի կազմակերպում են շաբաթօրյակներ, խնամում դպրոցամերձ պարտեզը։ Դպրոցի տնօրենությունն ու մանկավարժական կոլեկտիվը ողջևորվում են իրենց սաների ձեռքբերումներով, խրախուսում հաղթանակներն ու հպարտանում։ Այսօրվա սերունդը արժանի հետևորդ է իր նախնիների, ովքեր Հայաստանի Հանրապետության արժանի զավակներ են, ճանաչված եւ գնահատված մասնագետներ տարբեր ասպարեզներում։